Փորձ էր արվում տպավորություն ստեղծել, թե Հայաստանի Հանրապետությունում կարող են գալ ինչ-որ մարդիկ ինչ-որ տեղերից եւ, ինչպես իրենք են ասում, իրենց ձևերով ինչ-որ բան անել, եւ Հայաստանի Հանրապետությունը ունի արձագանքի կոնկրետ լծակներ, եւ ես չեմ հանդուրժի ընդհանրապես, որ որևէ մեկի լեզուն պտտվի, տենց բան ասի։ Ես ընդհանրապես խորհուրդ եմ տալիս, որ որևէ մեկի լեզուն չպտտվի, տենց բան ասի, որովհետեւ, գիտեք, Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, եւ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուրը ունի կարծիք արտահայտելու, հավաքներ անցկացնելու, քաղաքական եւ հանրային կյանքին մասնակցելու իրավունք, բայց Հայաստանի Հանրապետությանը սպառնալ որևէ մեկը չի կարող, եւ ես, ինչքան էլ ժողովրդավարություն, ամենակոշտ եւ ամենակոպիտ միջոցները կձեռնարկեմ ցանկացած նման դեպքում։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։